Համացանցում հայտնվել է դերասան Դավիթ Աֆրիկյանի այն տեսանյութը, որում դերասանին մազահեռացում են անում։ Ախարը ցավոտա, այսպես է բղավում Դավիթը, երբ հեռացնում է իր մազերը։ Մանրամասները կարող եք դիտել տեսանյութում։ Նշենք, որ վերջերս քննարկվում էր Մանիկ Խաչատրյանի և Դավիթ Աֆրիկյանի հնարավոր սիրավեպը։ Բանն այն է, որ նրանք մտերմիկ լուսանկար են հրապարակել և այլ մեկնաբանություն չեն արել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։